շատ շտապ հաղորդագրություն ունեմ, կասես չկամացած եմ, շատ շտապ կարևոր հայտարություն ունեմ անելու, համակարգիչն էլ ա կոտրել, սա ես կոչ եմ անում հենց հիմա նաև իրավապահ մարմիններին հետևել այս ուղիղ միացմանը, ես քիչ հետո նաև կգնամ ոստիկանություն և այդ մասին հաղորդում կներկայացնեմ, և այսպես Հակոբ Արշակյանը նախարար քիչ առաջ բառացիորեն րոպեներ առաջ հարձակվեց ինձ վրա, դեպքը տեղի ունեցել Երևանում գործող սրճարաններից մեկում, երբ որ ես տեսա, թե ինչպես է աշխատանքային ժամը անցկացնում նախարարը սրճարանում, մոտեցել եմ և հարցել եմ, թե ինչով է պայմանավորված և ինչու է ինքը աշխատանքային ժամին որոշել անցկացնել սրճարանում։ Արշակյանը նախ ասաց, որ գիշերային ժամին է աշխատում, այդ տեսանյութը ինձ մոտ կա և իր համար բոլոր ժամերը աշխատանքային են, որից հետո խնդրեց անջատել տեսախցիկը, և տեսախցիկը, երբ որ ես անջատեցի, վերջինս սկսեց ասել, թե կհիշեմ ես այս օրը, և սկսեց սպառնալ, քանի որ տեսախցիկը այդ պահին անջատված էր, ես իրեն ասեցի, երբ ուզում ես այդ ժամանակ էլ կարող ենք հիշել, բայց որ նախարար ես, դա չի նշանակում, որ պետք է իմ հետ այդ տոնով և այդ ձև խոսես։ Դրանից հետո ես բարձրացել եմ վերև և համակարգչով կատարում է իմ աշխատանքը, և Հակոբ Արշակյանը վերև բարձրացավ և հարձակվեց ինձ վրա, ահա դուք տեսնում եք, որ ձեռքը սա վնասվել, բացի դրանից Արշակյանը հարվածեց իմ համակարգչին, որի արդյունքում իմ համակարգիչը կոտրվել է, սեղանին դրված իմ հեռախոսը ևս վնասվել է, նա այստեղ կան իդեպ տեղադրված տեսախցիկներ, ես բնականաբար պահանջելու եմ, որպեսզի սրճարանից հանվեն այդ տեսագրությունը և ներկայացնելու եմ ոստիկանությանը այս ուղիղ միացումը ես հորդորում եմ ընդունել որպես հաղորդում հանցագործության մասին, թե ինչպես է Հակոբ Արշակյանը հարձակվել լրագրողի վրա և ոչ միայն հարվածել, այլ նաև վնասել ինձ պատկանող գույքը և խանգարել սրճարանի աշխատանքն ու ընդհանուր անդորը։ Քիչ հետո ես կլինեմ ոստիկանությունում և այնտեղ կներկայացնեմ հաղորդում, իսկ այս ընթացքում կպահանջեմ, որպեսզի սրճարանի ղեկավարությունը տեսախցիկների տեսաձայնը տեսանկարանում է, ցույց տա, նա բավականին ագրեսիվ և կոպիտ էր խոսում նաև իմ գործընկերոջ հետ, ով այդ պահին գտնվում էր ինձ հետ, հաշվի չէր առնում, որ սրճարանում կան այցելուներ, և հարձակվեց ինձ վրա։ Այս պահին այսքանը, ես հիշեցնեմ, որ Հակոբ Արշակյանն է հարձակվել ինձ վրա, ահա դուք տեսնում եք վնասվածքը ձեռքիս, և կոտրվել է համակարգիչս, և մյուս հեռախոսը, որը դրված էր սեղանի, սա է Հակոբ Արշակյանի պահվածքը, որի համար ես խոստանում եմ, որ ինքը անպայման օրենքի առաջ պատասխան կտա։